Armenia Today, Manya Bogosyan, Պարոն Վանեցյան, այս պայքարը հանուն Արցախի է, թե հանուն աշխանափոխության, և հնարավոր է խորհրդարանական մանդատները պատիվում են խմբակցությունը վայրենում։ Այս պայքարը հանուն հայի է, հանուն հայկականության է, հանուն հայի լինել չլինելու է, հանուն Արցախի է և հանուն Հայաստանի է։ Այս պայքարը ընդհանրապես հանուն իշխանության չէ, այս պայքարը մեկ նպատակ է հետապնդում, նոր ասեցի էլի կրկնեմ, հզոր երկիր, Արցախ, անկախ, Արցախ, անվտանգ ապրող հայ մարդ իր հողի վրա։ Այ մեր պայքարը դրա մասին է, բայց այդ ամենին հասնելու համար մենք պետք է լուծենք միջանկյալ մի խնդիր, պետք է այս իշխանություններին հեռացնենք։ Այս խնդիրը լուծելուց անմիջապես հետո մենք կհասնենք այդ նպատակին։ Ինչ վերաբերում է մանդատներ վայր դնել կամ չդնելու, համարեք դրել ենք, ստեղ ենք, փողոցում ենք, խորհրդարանում չենք, ժողովրդի հետ ենք, կանգնած ենք գետնին, շփվում ենք ամենօր ժողովրդի հետ, և ես իմ մասով անձնապես կարող եմ ասել, ես այլևս խորհրդարանում չեմ կարծում, ինչ պետք է անեմ, ինչ քննարկեմ, ինչի մասին խոսեմ։ Մի խորհրդարանում, որտեղ հայտարարում են, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, մի խորհրդարանում, որտեղ ասում են, որ հայը կարա ապրի, Արցախում բնակվող հայը կարա ապրի ադրբեջանցու ենթակայության տակ, ես այդ խորհրդարանում, չգիտեմ այլևս ինչով պետք է զբաղվեմ։ Հենց որ մանդատը դնելը կամ չդնելը, դա տեխնիկական հարց է, բայց այնուամենայնիվ իշխանափոխությունը իրականացվելու է խորհրդարանում, փողոցի ճնշման տակ իշխանափոխությունը իրականացվելու է խորհրդարանում, և այդ մանդատները մեզ նաև պետք են գալու այդ գործը ավարտին հասցնելու համար։